Պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, ավարտին է մոտենում 2025 բյուջետային տարին, եւ ես ուզում եմ արձանագրել, որ մենք մեր կանխատեսումով, այսինքն 25 օր է մնացել, ներողություն եմ խնդրում, բյուջետային տարվա ավարտին, եւ մեր գործիքներով եւ կանխատեսումներով մենք տեսնում ենք, որ բյուջեի հարկային եկամուտները կկազմեն, նու, կարող են որոշակի շեղումներ լինել եւ պլյուսով, եւ մինուսով, 2 տրիլիոն 700 միլիարդ դրամ։ Սա կլորացված ինչ որ թիվ էլ եմ ասում, պլյուս մինուսներ դեռ կարող են լինել։ Ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել, որ եթե համեմատենք 2017 թվականի բյուջեի հարկային եկամուտների հետ, ինչու 2017 թվականի, որովհետև 2017 թվականը ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխությանը նախորդած տարին է։ 2018 թվականի մեծ մասը այնուամենայնիվ եղել է հեղափոխությամբ ձևավորված կառավարության գործունեության շրջան։ Ահա, եթե համեմատենք այս տարվա բյուջեի հարկային եկամուտները 2017 թվականի փաստացի տեղի ունեցած հարկային եկամուտների հետ, այս տարվա բյուջեի ավելացած հատվածը համեմատած 2017 թվականի հետ ավելի է, քան 2017 թվականի ամբողջ պետական բյուջեն։ Այսինքն, այս հաշվարկը նշանակում է, օրինակ, 2017-ին փաստացի եկամուտները հարկային եղել են 1 տրիլիոն 158 միլիարդ դրամ, այս տարվա միայն ավելացած մասը լինելու է 1 տրիլիոն 542 միլիարդ դրամ, որը ավելացած հատվածը, պայմանական ավելացած հատվածը 384 միլիարդ դրամով ավելի է, քան 2017 թվականի ամբողջ պետական բյուջեն, եկամտային մասը։ Սա ինչու եմ ասում եւ ինչ կապ ունի այս քննարկվող թեմայի հետ։ Կապ ունի երկու բանով։ Առաջինը, որ սա առաջին հերթին իհարկե շնորհակալություն Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող եւ օրենքով սահմանված իրենց հարկերը վճարող Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին եւ ռեզիդենտներին, բնակիչներին, բայց այնուամենայնիվ առաջինը սա այն քաղաքական որոշումների կայացման եւ իրականացման արդյունք է, որը կայացրել են քաղաքական մեծամասնությունը խորհրդարանի, կառավարությունը եւ իրագործել են։ Սա առաջին արձանագրում։ Երկրորդը, եկամուտների ծախսումը ապահովում է կառավարությունը եւ պետական մարմինները։ Սա նշանակում է, որ 2000, որովհետեւ հավաքելը աշխատանք է, ծախսելը նույնպես աշխատանք է։ Մենք արձանագրում ենք, որ հավաքելու վրա արվող աշխատանքը կրկնակիից ավել ավելացել է, որովհետև դա աշխատանք է։ Ընդ որում, այստեղ ներկա բոլոր մարդիկ, կառավարության անդամները, իրավապահ մարմինների ներկայացուցիչները, այլ մարզպետներ եւ այսինքն ամբողջ եւ բացակա բազմաթիվ մարդիկ իրենց ջանքն են գործադրում, ամենօրյա աշխատանքն են ներդրում սրա համար։ Այսինքն հավաքագրման աշխատանքը կրկնակիից ավել ավելացել է։ Բայց կա եւ երկրորդ հատվածը, ծախսման աշխատանքը, որովհետեւ այդ գումարները ծախսել եւ ջանք գործադրել, որ դրանք արդյունավետ ծախսվեն, դա էլ է աշխատանք։ Եւ այդ աշխատանքն էլ տրամաբանորեն էլի կրկնակիից ավել ավելացել է։ Հետևաբար 2025 թվականին 2017 թվականի համեմատ պետական բոլոր մարմինները 4 անգամ ավել են աշխատում։ Այսինքն կրկնակի ավելացել է ջանքը հավաքագրելու ուղղությամբ, կրկնակի ավելացել աշխատանքը եւ ջանքը, կրկնակի ավելացել է աշխատանքը ծախսելու ուղղությամբ։ Եւ հետեւաբար մեր եզրակացությունը այն է, որ ընդ որում շատ կարեւոր է արձանագրել, որ էլի 2021 թվականից 2025 թվական, մինչեւ 26 թվականը վստահ ենք այդտեղ որևէ խնդիր չկա, կառավարությունը եւ խորհրդարանական մեծամասնությունը կատարել են, այսօր արդեն վստահ կարող ենք ասել, կատարել են տարեկան միջինում 7% տնտեսական աճ ապահովելու իրենց խոստումը։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ պետական մարմինները լավ են աշխատել։ Սա մեր իրականության մեջ եւ առավել եւս իմ կողմից հաճախ հնչող գնահատական եւ նախադասություն չէ, բայց ինչքան էլ ես քննադատաբար վերաբերվեմ, ես ինքս պարտավոր եմ առերեսվել այս իրականությանը։ Սա չի նշանակում, որ մեր աշխատանքը անթերի է, ընդհակառակը մեր աշխատանքի մեջ կան բազմաթիվ թերություններ, բայց երբ որ մենք այդ թերությունների հետևից գնում ենք, տեսնում ենք, որ այդ թերությունների մի զգալի մասը կախված է այդ թվում այն իրավիճակի հետ, երբ որ մենք ներդրումներ չենք անում կառավարման որակի բարելավմանը, պետական մարմիններում աշխատանքը առավել գրավիչ դարձնելու եւ աշխատանքի լրացուցիչ խթաններ եւ սոցիալական որոշակի երաշխիքներ ներդնելու ուղղությամբ։ Եվ հետեւաբար այս որոշումը, նման որոշում ինձ համար անպատկերացնելի էր, որ մենք կկայացնենք 2018 թվականին, անպատկերացնելի էր, որ կկայացնենք 19-ին, առավել եւս 20 թվականին, 21 թվականին, 22-ին, 23-ին, 24-ին, բայց ինձ համար ակնհայտ է, որ մենք նման որոշում չենք կարող չկայացնել 2025 թվականին, որովհետև եթե մենք նման որոշումներ չկայացնենք, այդ նշանակում է, որ Հայաստանի զարգացման ճանապարհին առկա մի կարևոր խոչընդոտ հրաժարվում ենք վերացնել։ Դա այն է, որ պետական մարմիններում աշխատանքը պետք է գնալով ավելի ու ավելի գրավիչ եւ մրցունակ լինի մասնավոր հատվածի հետ։ Էլ չեմ ասում պետականությունը որպես բացարձակ առաջնահերթություն համարելու մեր ռազմավարության շրջանակներում պետական աշխատանքի հարգը պետք է ավելանա շարունակաբար, իհարկե այն տրամաբանությամբ, ինչպես ես առիթ ունեցա ասելու պետական մարմինների աշխատողների առաջին համաժողովի ընթացքում, մենք պարտավոր ենք յուրաքանչյուր քաղաքացու վերաբերվել որպես գործատուի։ Բայց էլի ասում եմ, որ սա էլ ունի իր առանձնահատկությունները, շերտերը, մենք պարտավոր ենք առաջնորդվել այն տրամաբանությամբ, որ պետությունը պետք է ուժեղացնի մարդուն, մարդը պետք է ուժեղացնի պետությանը։ Ես էլի ուզում եմ նախ այս համատեքստում ասել, որ մենք հիմա շատ մոտ ենք եւ պետք է մի եզրափակիչ ջանք գործադրենք Հայաստանում ծայրահեղ աղքատությունը վերացնելու ճանապարհին։ Բայց մենք պետք է առերեսվենք այն իրողության հետ, որ ծայրահեղ աղքատությունը վերացնելու ճանապարհին նույնպես կրթությունը առաջնային ռազմավարություն է։ Ես ձեզ ուզում եմ երկու փաստի մասին հիշեցնել։ Մենք բնականաբար շատ ենք քննարկում աղքատության հաղթահարման պրոբլեմները։ Ես ուզում եմ ձեզ երկու բան պատմել։ Ես ինչ որ պատմում եմ, խնդրում եմ որևէ մեկը սա չընկալի որպես մեղադրանք կամ այսպես քամահրանք։ Ես ուզում եմ, որ մենք առերեսվենք մեր պրոբլեմներին։ Ես կարդում եմ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զեկույցը, որտեղ ասվում է հետեւյալը, որ անապահովության համակարգում գտնվող ընտանիքներ, օրինակ, ընտանիքը ստանում է կարա ընդཐུպ մինչև 100 հազարից 150, 200 հազար դրամ աջակցություն ստանա։ Բայց սոցիալական աշխատող գնում է եւ զեկույց է գրում, որ ընտանիքի երեխաները գտնվում են ծայրահեղ սանիտարահիգիենիկ ծայրահեղ պայմաններում։ Երեխաները ապրում են ծայրահեղ սանիտարահիգիենիկ պայմաններում։ Մենք ընդունում ենք, որ այդ մեր տված գումարը չի կարող հերիքել հազար ներողություն ռոկոկո սերվիս ունենալու համար, այն սերվիսից, որը դնում ենք պահարանը եւ չենք օգտագործում։ Բայց հասկանում եք, ոչ մի հաշվարկ չկա, ոչ մի հաշվարկ չկա, որ այդ գումարը, որը պետությունը տալիս է, բավարար չի բավարարին մոտիկ սանիտարահիգիենիկ պայմաններ ապահովել այն երեխաների համար, ովքեր բառից բուն իմաստով աղբի մեջ են ապրում մարդիկ։ Հասկանում եք, այս մարդկան ծայրահեղ աղքատությունը ուզում եք տանենք, կրկնապատկենք, եռապատկենք, չի փոխվելու մինչև մենք կրթությամբ չգնանք այդ ճանապարհին։